ինչպես այս փաստուրը չլիներ, այս հայ ցուցակագրի ձեռնարկների եւ դասագրքերի վերաբերյալ, եթե այդ ձեռնարկների հեղինակների մի մասը չլինեին առարկայական չափորոշիչների եւ հայցակարգերի հեղինակները, եւ ավելին այս ձեռնարկներում տեղ գտած դրույթները չներառվեին այդ հայցակարգերի մեջ։ Տեսեք, մի շաբաթ առաջ ամբողջ պատմագիտական հանրույթը, մասնագիտական ամբիոնները, պատմության ինստիտուտը, անհատ պատմաբանները, ես գրեթե ես չեմ տեսել մեկ գործող պատմաբան, գուցե մեկ երկու բացառություններ լինի, որոնք իրենց ձայնը չբարձրացրեցին մեկ շաբաթ առաջ, եւ մենք ակնկալում էինք, այո, նաեւ Մայրաքորը ակնկալում էին ադեկվատ քննարկում, բանավեճ, երկխոսություն, որովհետեւ մեր գլխավոր նպատակը բոլորիս եւ մասնավորապես մեր որպես մանկավարժական համալսարան, որը գլխավոր պատասխանատուն է ուսուցիչ պատրաստելու եւ ապագա կրթական այդ ապահովի տեսանկյունից, դրա փոխարեն մենք ծառայողքատը շապատի շուտ եկավ, ստանում ենք այս սառը ցնցուկը, եւ ամենահետաքրքիրը որն է, որ արդեն նշեցի, այնտեղ քննարկող որոշ խորհրդատվական չափորոշիչները որոշակի խմբագրման, որոշակի այսպես ասած փաթեթավորման տեղ են գտել այն հայցակարգերի մեջ, որը որ արդեն քննարկվել է։ Այդ հայցակարգերը, եթե պատմագիտական, եթե մանկավարժամեթոդական տեսանկյունից թուրիմացություն են եւ իրավունք ունեն դրանց հիմնան վրա գրվելու տեսակետը, դա մեր պաշտոնական տեսակետն է։ Հիմա ես ցանկանում եմ մի քանի բան քննարկել իրենց տեսանկյունից, որովհետև այս օրերը ես հետևում եմ ցանցերում եւ իրենց էջերում տարբեր քննարկումներին, իրենք ինչ են ասում։ Ասում են, գիտեք, սա հասարակական սեկտորի կողմից այսպես ասած գրված ձեռնարկներ են, պետական չէ, եւ ինչ չեք անակ ստանում, եւ դա այսպես ասած ձեր գործը չէ։ Մեր գործն է նորից եմ կրկնում, որովհետեւ այդտեղի տեսակետները տեղ են գտել այստեղ։ Երկրորդ փաստարկումն է ձետակի ձևով բերում է, ասում են վատա, որ որոշ քուր պատմաբաններ, ընդ որում այդ հիմնադրամը, որը անհասկանալի է, հիմնադրամը ֆինանսավորել է ամերիկյան ծառայություններով, ընդունում են հայոց ցեղասպանությունը, եւ այնտեղ մեկը նշել է, որ տեքստում կա 50 անգամ օգտագործված է հայոց ցեղասպանություն բառը։ Այո, ես ուղեցի 50 անգամ օգտագործված է հայոց ցեղասպանություն բառը, բայց մեր պատմությունը միայն հայոց ցեղասպանության պատմություն չէ։ Եթե մենք խոսում ենք հայոց ցեղասպանության մասին, ապա ուր մնաց ազգային ազատագրական պայքարը, Կովկասյան ճակատը, ուր մնաց մեր ինքնապաշտպանական մարտերը, եւ ընդհանրապես միայն լացողի եւ պարտվածի հոգեբանության մեջ